Գյուղն ու գյուղացին մշտապես եղել են Կարապետյան ընտանիքի ուշադրության կենտրոնում։ Նրանց աջակցությունը երբեք մեկանգամյա չի եղել, այլ շարունակական պատասխանատվություն հայրենի հողի եւ այնտեղ ապրող մարդկանց հանդեպ։ Իսկ ներդրումները ապագայի համար, ասում են Լեռնահովիտի բնակիչները։ Քովիդի ծանր տարիներին, երբ ամբողջ աշխարհը կաթվածահար էր, Լեռնահովիտում եւս գյուղացիները զրկված էին աշխատելու, մասնավորապես արտագնա աշխատանքի հնարավորությունից։ Փակ ճանապարհները եւ համավարակը կարող էին համայնքը կանգնեցնել սոցիալ-տնտեսական լուրջ խնդիրների առջեւ։ Այնքանով էր կարևոր, որ հաշվի առնվել են հանգամանքը, որ մարդիկ երկար ժամանակ հողագործությամբ չեն զբաղվել եւ բավականին պարարտ հող էր կային դրա համար։ Եվ հիմա հիմք ընդունելով են հանգամանքը, որ հնարավոր է, որ հետագայում մենք խնդիր ունենանք սնունդի հետ կապված, կարևորելով այդ հանգամանքը բաժանվել է սերմացում, որպեսզի մարդիկ իրենց սնունդը կարողանան հայթայթել, դա է հիմնական խնդիրը։ Ստեղծված իրավիճակը մեղմելու համար Կարապետյան ընտանիքը նախաձեռնեց աջակցության լայնածավալ ծրագիր Լեռնահովիտի բոլոր բնակիչների համար, առանց բացառության։ Մեծ ցանկատարածություններ ունեցողներից մինչև տնամերձ հողամասեր բոլորը ներգրաված էին ծրագրում։ Դաշտերի մեծ մասը չէր մշակվում։ Պարոն Կարապետյանները աջակցեցին, կարտոշկա օգնություն տվեցին գյուղացիներին։ Գյուղացիները զգացին, որ կարելի է էլի աշխատել, վարել, ցանել։ Ուրիշ միջոց չունեն գյուղացիքը։ Հիմնական արտագնաց աշխատանքի են գնում։ Այսօր մնացել են ոչ աշխատանք, ոչ բան կա, դա մեծ օգնություն էր։ Բերկավակն էլ սեպտեմբերից հոկտեմբեր ամիսն է։ Այն ժամանակ մաշուր կանի, ժողովուրդը շատ գոյ են։ Գիտեմ, որ ինչ որ ապրուստի միջոց կա արդեն։ Գյուղացիներին տրամադրվեցին սերմնացու, պարարտանյութ, դիզվառելիք, ինչպես նաև անհրաժեշտ գյուղտեխնիկա։ Ամեն ինչ գարնանացան ժամանակին իրականացնելու եւ գյուղացու հետագա ապրուստը ապահովելու համար։ Մի տվեց կարտոշկան, շնորհակալություն իրան։ Իր օժանդակություն որ չեն, այս գյուղը բարի կերտա։ Առանց նրանց գովատվել, ստեղ դժվար կեն ցավ տանում։ Շատ մեծ կարևոր էր, որ գոյն այս ճգնաժամից դուրս գար։ Կարապետյանները օգնեցին նաև եւ սայլարկայի հաշվով եւ տրակտորի վարի փողի հաշվով, որ գյուղացին այս պահին, որ դրանց փող չդավարելու, ասինքն մշակելու բանի համար։ Գյուղացիների խոսքով աջակցությունն ուներ երկարաժամկետ նշանակություն։ Լուծվեց զբաղվածության հարցը, համայնքը պաշտպանվեց սպասվող ճգնաժամից եւ որ ամենակարևորն է, գյուղացին վերադարձավ հողագործությանը։